Դուք միացել եք ազատ լուրերին, ես Անի Ստեփանյանն եմ, բարև ձեզ։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը հրավիրել է անվտանգության խորհրդի ընդլայնված նիստ։ Օրակարգում Հանրապետության առջև ծառացած ներքին և արտաքին մարտահրավերներն են։ Զեկուցումներով հանդես են եկել պաշտպանության արտաքին գործերի ու տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարները։ Ներկայացված հարցերի վերաբերյալ տեղի է ունեցել շահագրգիռ քննարկումներ, որոնց արդյունքում նախագահ Հարությունյանը հանձնարարականները տվել պետական գերատեսչությունների ղեկավարներին։ Հարավային Կովկասի և Վրաստանում ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը ողջունել է խաղաղություն և գործակցություն, հաստատելու մասին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարությունը Բաքվի 9-րդ գլոբալ ֆորումի ժամանակ։ Այս մասին Կլարը գրել է Թվիթերի իր միկրոբլոգում։ Ուրախությամբ կարդացի Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարությունը, որ այժմ ժամանակն է խաղաղություն գործակցություն հաստատելու և Հայաստանի հետ դրական դինամիկայից հետո անցնելու դրա գործնական իրականացմանը։ ԵՄ-ն վճռականորեն աջակցում է դրան, գրել է եվրոպացի պաշտոնյան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հունիսի 20-ից 21-ը աշխատանքային այցով կլինի Բելառուսի Հանրապետությունում։ Կառավարության ղեկավարը Մինսկում կմասնակցի Եվրասիական միջկառավարական խորհրդի հերթական նիստին։ Այսօր և վաղը Մինսկում Ռուսաստանի, Հայաստանի, Բելառուսի, Ղազախստանի և Ղրղստանի կառավարությունների ղեկավարները կքննարկեն Եվրասիական տնտեսական միությունում ինտեգրացիայի խորացման խնդիրները։ Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստը երկրորդն է այս տարի և 31-րդը ԵԱՏՄ աշխատանքների մեկնարկից ի վեր։ Ինչպես հայտնում է Ռուսաստանի Դաշնության կառավարության լրատվականը, նիստի ժամանակ հատուկ ուշադրություն է դարձվելու ԵԱՏՄ ներքին շուկայի գործունեության ոլորտում գործակցությանը և մաքսային նուսակագնային կարգավորման զարգացմանը։ Օրակարգում է նաև ԵԱՏՄ տրանսպորտային ենթակառուցվածքների զարգացումը, հատկապես արևելք, արևմուտք և հյուսիս հարավ ուղություններով արված հաղորդագրությունները։ Կրթության ոլորտում առանձնապես խոշոր չափերով հարկերը վճարելուց խուսափելու դեպք է հայտնաբերվել։ Մխիթար Գոշ համալսարանի իրավասու անձինք ակնհայտ կեղծ տվյալներ են մտցրել նշված բուհում սովորող օտարերկրացի ուսանողների տարեկան վարձավճարի չափի վերաբերյալ և 2018-ից 21 թվականներին խուսափել են մոտ 100 միլիոն դրամի չափով հարկային պարտավորությունները կատարելուց։ Այս մասին հայտնում է ազգային անվտանգության ծառայությունը, նշելով, որ քրեական գործ է հարուցվել։ Դատախազությունը հերքում է մամուլում շրջանառվող այն լուրերը, թե իբր ներկայիս գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը պաշտոնավարումը ավարտելուց հետո նշանակվելու է բարձրագույն դատական խորհրդի նախագահ։ Դատախազությունից հայտնում են, որ Արթուր Դավթյանի հետ այդ թեմայով քննարկում չի եղել։ Նոր նշանակումներ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Ավետ Պողոսյանն ու Գևորգ Մանթաշյանը նշանակվել են բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի տեղակալ։ Հիշեցնենք, որ մինչև այդ Ավետ Պողոսյանը Երևանի կենտրոն վարչական շրջանի ղեկավարն էր։ Իսկ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը գլխավոր դատախազի պաշտոնում արդեն պաշտոնապես առաջադրել է Աննա Վարդապետյանի թեկնածությունը։ Այս մասին հայտնել է ԿՊ խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը։ Անցնենք միջազգային լրահոսին Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու համոզմամբ այս շաբաթ ռուսական բանակի հարձակումներն ու հարվածները ակտիվանալու են։ Պատճառն ըստ Ուկրաինայի նախագահի Եվրամիության Ուկրաինայի անդամակցության վերաբերյալ Բրյուսելում ծավալվող գործընթացներն են։ Ուկրաինայի նախագահի հայտարարություններին զուգահեռ ռազմական գործողությունները Դոնբասում շարունակվում են, ռուսական հարձակման հիմնական ուղղությունը շարունակում է մնալ Սևերոդոնեցկ քաղաքը։ Լուգանսկի մարզային վարչակազմի ղեկավարի խոսքով կիրակի երեկոյան և անցած գիշեր ռուսական ուժերը նոր հաջողություններ են արձանագրել գրավելով Սևերոդոնեցկից հյուսիս գտնվող բնակավայրը։ Ըստ նրա, ուկրաինական ստորաբաժանումներն այժմ վերահսկելու են միայն Սևերոդոնեցկի խոշորագույն արդյունաբերական ձեռնարկության ազոտ գործարանի տարածքը, որը սակայն ըստ ուկրաինացի պաշտոնյայի ռուսական բանակի կողմից անդադար ռմբակոծությունների է ենթարկվում։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։
Ֆրանսիայում ավարտել է երկրի ազգային ժողովի ընտրությունների երկրորդ փուլի քվեարկությունը։ Ըստ բարբերականներից մեկի, նախագահ Էմանուել Մակրոնի միասին կոալիցիան չի կարողացել ստանալ բացարձակ մեծամասնություն, բայց դեռ առաջատար է։ Երկրորդ տեղում ձախերն են երրորդում Մարին Լը Պենի ազգային միավորում կուսակցությունը, որը կստանա 75-ից 95 մանդատ, ինչը 10 անգամ ավելի է, քան նախկինում։ Նախագահական դաշինքը կստանա մինչև 235 մանդատ, իսկ ձախընդդիմությունը մինչև 190։ Սենատոր 62-ամյա Գուստավո Պետրոն, ով ներկայացնում է պատմական դաշնագիր ձախ կոալիցիան, նախագահական ընտրությունների երկրորդ փուլի արդյունքներով ընտրվել է Կոլումբիայի նախագահի պաշտոնում։ Քվեաթերթիկների 99.95% հաշվարկի արդյունքներով նրա օգտին քվեարկել է ընտրողների 50.45%-ը։ Քաղաքական գործիչը հայտարարել է հուսախաբ չեն անի ընտրողներին, նա նաև նշել է պատրաստ է լսել ընդդիմության առաջարկները։ Ռուսաստանի դեմ տնտեսական պատերազմ մղելով արևմտյան երկրները խախտում են օրենքի գերակայությունը, այս մասին հայտարարել է Կիպրոսի արդարադատության նախկին նախարար Էմիլի Յոլիտիսը։ Նրա կարծիքով ԵՄ անդամ երկրների քաղաքական գործիչները պատժամիջոցների 6-րդ փաթեթում փաստացի կոչ են անում ձեռնարկատերերին և պաշտոնյաներին դադարեցնել իրենց պարտավորությունները Ռուսաստանի Դաշնության հետ նախկինում ձեռք բերված պայմանագրերով, և դա խաթարում է օրենքի գերակայությունը, որը փայփայում են արևմտյան երկրները և ստեղծում է վտանգավոր նախադեպ աշխարհակարգի համար։ Գազպրոմը կկատարի իր պայմանագրային պարտավորությունը, Ռուսաստանը խոստացել է շարունակել գազ մատակարարել Հունգարիային։ Այդ մասին ասել է Հունգարիայի արտաքին գործերի նախարար Պետեր Սիարտոն։ Անցյալ տարի Գազպրոմի հետ կնքված պայմանագրի համաձայն Հունգարիան Ռուսաստանի հետ երկարաժամկետ համաձայնագրով Բուլղարիայի և Սերբիայի տարածքով ստանում է տարեկան 3.5 միլիարդ խորանարդ մետր գազ, ինչպես նաև Ավստրիայից խողովակաշարով ևս 1 միլիարդ խորանարդ մետր։ Վաշինգտոնում հրաձգության հետևանքով դեռահաս է սպանվել կա 3 վիրավոր, որից մեկը ոստիկան։ Դեպքը գրանցվել է միջոցառման ժամանակ, որի ընթացքում ընդհանրումներ են տեղի ունեցել ոստիկանների և մասնակիցների միջև։ Ներկաներից մեկը գործի է դրել հրազենը։ Հնդկաստանում տեղական ավիաընկերության ինքնաթիռը հարկադիր վայրէջք է կատարել Պատնայում։ Նյու Դելի մեկնող ինքնաթիռի շարժիչում հրդեհ է բռնկվել։ Ուղևորները կրակը նկատել են թռիչքից րոպեներ անց։ Ինքնաթիռում եղել է 185 մարդ և անձնակազմի անդամները։ Տուժածներ չկան։ Թողարկման վերջում ծանոթացեք եղանակի տեսությանը, հաջողություն։